Բարի երեկո բարեկամներ, երկարատև ընդմիջումից հետո եթերում կրկին Գասպարյան քույրերն են։ Ամիսներ առաջ չէինք պատկերացնում, որ այս ամենը շարունակություն կունենա, եւ նույնիսկ այսօր այս խաղաղ պայմաններում այս ամենը մեզ միայն երազանք է թվում։ Շնորհակալ ենք այն տղաներին, որոնց շնորհիվ մենք կրկին վայելում ենք գարունը մեր հարազատ անփոխարինելի երկրում։ Եվ ինչպես Նորեն Գասպարյանն է ասում, այստեղ է բնակվում մեր գենի հիշողությունը։ Մեր արմատները այս տներով գնում, դաշտերով գնում, այգիներով գնում, սարեր, ձորերով գնում, հասնում են դեպի երկինք։ Մենք այս տարածքների քարն ենք, հողն ենք, ծառն ենք, ծաղիկն ենք։ Մենք ենք տերն ու ծառան։ Այստեղ է, որ Ռամիկը թագավոր է, Մանուկը թագավոր է, Զինվորը թագավոր է։ Սա թագավոր մարդկանց երկիր է։ Բարի երեկո աղջիկներ, ինչպես եք։ Բարի երեկո, շատ լավ։ Չեմ կարող չասել, Նարինե, որ մենք ամիսներ առաջ էինք պայմանավորվել, որ պիտի նկարահանում կատարեինք, սակայն այդ չարաբաստիկ պատերազմը խախտեց ամեն ինչ։ Եվ այսօր չենք կարող նաև չխոսել պատերազմից։ Ինչպես փոխեց պատերազմը ձեր կյանքը։ Պատերազմը ոչ միայն փոխեց մեր, այլ բոլորի կյանքը եւ այն ստիպեց զգալ մեզ այն վիշտը, որ զգացել ենք 30 տարի առաջ եւ ստիպեց բոլորիս զգալ ու հասկանալ կյանքի գինը, գնահատել մեկս մյուսին, գնահատել այն ինչ ունենք, այո, եւ այս ամենից հետեւություն պետք է կարողանալ անել եւ հասկանալ, որ խաղաղությունից վեր ոչինչ չկա աշխարհում։ Ճիշտ ապրել, սովորենք ճիշտ ապրել։ Այո, հիմա ավելի լավ ենք հասկանում, չէ՞, խաղաղության արժեքը։ Իհարկե, հիմա այլ աչքերով ենք նայում կյանքին, ավելի ռեալ, ավելի լուրջ աչքերով ենք նայում, այդ իսկ պատճառով հասկանում ենք արդեն։ Եվ որ վեր ենք լուծում մեր այն խաղաղ օրերը, հիշում ենք ու մտածում ենք իսկապես ինչքան երջանիկ էինք այն ժամանակ։ Անպայման, հիմա արդեն տարբերությունը զգում ենք։ Այն ամենը, ինչ որ մենք չէինք գնահատում մինչև պատերազմը, շատ բաներ։ Արդեն պատերազմից հետո սկսեցինք ավելի շատ գնահատել ու ավելի քիչ ուշադրություն դարձնել այն մանրուքներին, որոնցից որ դժգոհում էինք։ Նաև երբ որ գնահատում էինք միջև պատերազմը կային բաներ, որ դա էին գնահատում, պատերազմից հետո այլ բաներ սկսեցինք գնահատել։ Սկսեցինք ավելի կարևորել, ավելի արժեքավոր բաներ, որոնք որ չէին գնահատում միջև պատերազմը։ Ու ավելի քիչ ուշադրություն դարձնել իրոք այն մանրուքներին, որոնք որ իրոք մանրուք են։ Ես երբ լսում եմ եւ ցավում եմ եւ տխրում եմ, երբ մարդիկ որոշում են, որ պիտի հեռանան երկրից, ճիշտ է, ոչ մեկին չենք կարող մեղադրել մեր պարագայում, սակայն չգիտեմ, դուք այն ինչպես եք վերաբերում այդ հարցին։ Կա ցանկություն այլ երկիր մեկնելու։ Եթե խոսենք զուտ ցանկության մասին, իհարկե չենք կարող ասել, որ ունենք ցանկություն մեր երկրից հեռանալ, որովհետև մենք ծնվել մեծացել ենք այս հողում, մենք գիտենք այս հողի գինը, մենք գիտենք, որ արյուն է թափվել այս հողի համար եւ այն քաղցր է մեզ համար։ Բայց պետք է բացի ցանկությունից լինի երաշխիք, որ այս երկրում մնալով մենք կարողանալու ենք մեր եւ մեր երկրի, մեր երեխաների ապագան կերտել։ Մեր երեխաների ապագան, որպեսզի լինի պայծառ, մենք այդ իսկ պատճառով արդեն կյանքն է ստիպում ցանկություն առաջացնել այլ երկիր մեկնել։ Երկրից մեկնելու ցանկություն չունեմ։ Մեկնողներին չենք կարող մեղադրել, որովհետև իրոք մեր պետությունը չի տալիս այն երաշխիքը, որ մենք այստեղ մնալով անվտանգ ենք լինելու մենք եւ մեր երեխաների ապագան։ Բայց կարծում եմ մեր երեխաների անվտանգ ապագան հենց գալիս է նաև մեզանից։ Եթե բոլորս որոշենք, որ ոչ այստեղ չենք ապրում ու թողնենք գնանք, դա էլ ճիշտ չէ։ Ինձ այդպես է թվում, մնալով այստեղ պետք է կերտենք, արարենք ու ստեղծենք։ Իսկ մինչ պատերազմը կար նման մտքեր, ոչ, մենք ապրում ենք, մենք պլանավորում ենք, ստեղծում ենք, արարում ենք, մենք այլ տարբերակ չունեինք մենք, բայց երկիրը չկարողացավ այս արհավիրքներից, պատերազմական այս արհավիրքներից զերծ պահել իր ժողովրդից եւ այս պատճառով արդեն չեն կարող չմտածել այլ երկիր մեկնելու մասին եւ առավել եւս մեղադրել այն մարդկանց, ովքեր ուզում են փնտրել իրենց երջանկությունը այն երկրում, որտեղ ապահովագրված է։ Աղջիկներ, ձեր մանկության պատերազմը եւ մեր օրերի պատերազմը համատության եզրեր գտնում եք։ Այն ժամանակ այլ աչքերով ենք նայում ու չենք կարող զգալ այն ինչ հիմա զգացինք, որովհետեւ մենք արդեն հիմա ծնող ենք
եւ ավելի պատասխանատվություն, մեծ պատասխանատվություն ունենք, եթե խոսենք մեր ծնողների մասին, նրանց համար շատ ավելի ծանր է, որովհետեւ նրանք արդեն կրկնակի եռակի զգացին այդ ամենը, այդ վիշտը, այդ կսկիծը եւ իհարկե հիմա ավելի ծանր տարանք այդ ամենը, որովհետեւ այն ժամանակվա համար այլ աչքերով էինք նայում, մենք սիրում ենք իրոք մեր հողը եւ ցավում ենք այս ամենի համար, որ այսպես կատարվեց։ Չենք ուզում պատկերացնել, որ կորցրել ենք այնքան բան, ինչ կորցրել ենք։ Բայց հուսով ենք, հույս կա, որ միգուցե ինչ որ բան կփոխվի։ Այո։ Համենայն դեպս Սեպտեմբերի 27-ը ձեր հիշողությունում ինչպիսին մնաց։ ցնցում էր, շոկային այնպիսի մի վիճակ, որ երբեք չի կարող հիշողությունից դուրս գալ եւ քանի որ արդեն մենք ծնողներ ենք, չենք պատկերացնում եւ մտածում ենք միթե մեր երեխաները նույնը պիտի զգան այն ինչ այն ժամանակ ենք մենք զգացել եւ այդ մտքից մենք սարսափում ենք։ Թերևս մեր կյանքի ամենադաժան առավոտներ, որ երբեք չի մոռացվի իրոք։ Աղջիկներ, կարող եք բնութագրել իրար մեկ բառով։ Մեկ բառով, այո, ուժեղ մարդ։ Համարձակ։ Աղջիկներ, մենք գիտենք, որ դուք անընդհատ աշխատում եք, լավ արդյունքների եք հասնում, այո, հաջողություններ ունեք, հետաքրքիր է կա ինչ որ գաղտնիք։ Ընդհանրապես նշում են, որ մարդ պետք է լինի նպատակասլաց, մարդ չպետք է դժվարությունների առաջ կանգ առնի։ Կոնկրետ ես ինձ համար որպես հաջողության բանաձև ընտրել եմ համառությունը։ Համառությունը իմ համար ինձ համար առաջնայինն է։ Իսկ մնացածը նպատակասլացություն, դժվարությունների հաղթահարում, դա բնականաբար պետք է լինի մարդու մեջ։ Բայց եթե մարդ համառ չի, ինքը ցանկացած դժվարություն հանդիպելով կանգ կառնի, կհանձնվի, չի շարունակի, կիսատ կթողնի։ Դրա համար կոնկրետ ինձ համար համառությունն է։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ գալիս է մեր ներսից, եթե մենք որոշել ենք լինել հաջողակ, ապա դա մեծ պատասխանատվություն է ինքներս մեր առաջ։ Այո։ Այդ իսկ պատճառով հենց այդ պատասխանատվությունը երբեք թույլ չի տալիս քեզ թուլանալ եւ հանձնվել, որովհետեւ հանձնվելուց հաստատ չի կարող լավ լինել։ Այդ իսկ պատճառով փորձում ենք հաղթահարել դժվարություններ, անտեսել բոլոր այն խանգարող հանգամանքները, որ կփորձեն շեղել քո հաջողության ճանապարհին, որպեսզի քո հաջողությանը չհասնես։ Այդ ամենը պետք է անտեսել, այդ ամենը պետք է այլ աչքերով նայել, որովհետև դու ունես նպատակ, դու միայն պետք է քո նպատակին հետևես։ Այո, ամեն ինչ գալիս է հենց մեր ներսից։ Պետք է որոշես ու անես։ Այս ամենը լսելուց հետո կարող եմ միանշանակ ասել, որ դուք հավատում եք ինքներդ ձեզ։ Միանշանակ, որովհետև չի կարող ցնահավատ մարդը լինել հաջողակ, իսկ ես Երևի ուսնեն էլ, իրեն համարում եմ, մենք համարում ենք մեզ հաջողակ եւ հավատն է, որ դրթում է անընդհատ հասնել հաջողությունների։ Սեփական անձի հանդեպ ուրիշ ոչ ոք քեզ չի կարող հավատալ, առաջին հերթին դու պետք է ինքնավստահ ու այո, մեծ ուժ է։ Ես էլ եմ միշտ այդպես ասում, հիշում ես Լիլիթ, ասում եմ, այս աշխարհում ես մենակ ինձ եմ հավատում ու վստահում։ Այո, չի կարող ցնահավատ մարդը հասնել չնչին հաջողության, դրա համար պետք է առաջին հերթին հավատաս ինքդ քեզ։ Իսկ հետաքրքիր է, որքանով եք նման եւ տարբեր, արտաքինով տարբեր եք։ Եվ տարբեր եւ նման։ Իհարկե նմանություններ եւ տարբերություններ կարող են լինել, որովհետեւ ծնվել մի հորից, մորից, դաստիարակվել նույն ընտանիքում, իհարկե նմանությունները կարող են լինել այդ իսկ պատճառով, բայց մարդը ինքնին ծնվում է արդեն յուրովի, արդեն որպես անհատականություն եւ ամեն մարդուց մեկն է, չի կարող մեկը նմանվել մյուսին։ Իհարկե շփումը ամենօրյա եւ այդ անդադ մտերմությունը ինչ որ չափով նմանեցնում է մարդկանց, բայց իհարկե յուրաքանչյուրս
ունենք մեր տեսակետները կյանքի հանդեպ։ Հետաքրքիր է, ինչպես եք սկսում առավոտը։ Բարձր տրամադրությամբ այն ինչ փորձում է տրամադրության անկում առաջացնել, փորձում ենք զերծ մնալ այդ ամենից եւ նորից չընկնել ընկճվածության գիրկը, որովհետեւ այդ ամենը բացասական է եւ չի կարող քեզ թույլ տալ, որպեսզի սկսել եւ ավարտել օրդ բարի եւ պոզիտիվ այ։ Օրվա պլան կազմում եք։ Իհարկե։ Օրվա պլանը դա այն հիմնականն է, որ ես ամենասկզբից պլանավորում եմ։ Օրվա պլանը ոչ թե առավոտ ենք կազմում, այլ նախորդ օրն ենք կազմում, հաջորդ օրվա պլան։ Եթե մի օր պլան չկազմեմ, հաստատ ամբողջ օրս կորած է համարվում։ Պլանավորված, այո, որպեսզի հասցնենք, քանի որ շատ գործեր ունի, շատ Ամենակարևոր կետը այդ պլանում աշխատել ու էլ աշխատել, հա։ Այո, չենք հոգնում աշխատելուց, որովհետև այն ժամանակը, որ մենք դնենք ինչ-որ անիմաստ, վատնենք անիմաստ, ինչ-որ հա, պետք է ես ավելի կարևորում եմ, որ այդ ոչ թե հանգստի, ոչ թե ասենք հա առողջությանն է վերաբերում, ոչ դրա մասին չէ խոսքը, ինչ որ օրինակ սերիալներ, չգիտեմ, այսպես, հա, ես գտնում եմ, որ կարելի է այդ ժամանակը, որ անտեղի են մատնում մարդիկ, պետք է ավելի կարևոր գործի վրա դնել, որպեսզի ունենալ թեկուզ չնչին հաջողություն։ Պլանի ամենակարևոր կետը, որ ասեցիք, ես միշտ դնում եմ ամենադժվար գործը։ Միշտ անել ամենասկզբից, որ ազատվես դրանից, հետո արդեն Հոգապրես։ Ներից խոսեցինք, մի քանի օր առաջ էլ կարդացի, որ մարդ էլի խոսում է իր պլաններից ու պլանավորում է Երկուշաբթի օրվա պլան։ եւ հաջողություն է համարում այդ օրը, երբ այդ նշված կետերից ավելին է անում, ինչ որ մի կետ կամ երկու կետ հաջողում է այդ օրվա ընթացքում ժամանակի առումով տեղավորել։ Եթե ասում եմ այդ կետերից բացի ուրիշ կետեր եմ լրացնում, Ես հաջողակ եմ։ ժամանակ այո, ես մեծ ձեռքբերումներ ունեմ եւ հաջողակ եմ։ Կամ մի թեմա, որի շուրջ միշտ վիճում եք։ Կոնկրետ թեմա չկա, բայց հնարավոր է վեճեր, փոքրիկ վեճեր լինեն, այդպես լրջության չի հասնում, փառքաստո։ Բայց երևի դա նրանից է, որ ամեն մեկս մեր միտքն ենք պնդում եւ Դե քանի որ համառը լուսին է, բնականաբար համառության առաջին աստիճան գագաթնակետն է, հա, համարվում նրա համառության աստիճան, այս պատճառով վեճերը լինում են հենց այդ թեմայի շուրջ։ Բայց հիմնականում որպես փոքրիկ քույր իհարկե միշտ աշխատում եմ վերջում համացանվել իր տեսակետի հետ։ Ճիշտ է, դժվար է մեզ հաջողվում դա, ես էլ Կյանքում իրոք չի եղել այդպիսի դեպք, որ ես հետևեմ Նարայի խորհրդին ու ինչ որ սխալ լինի այդ խորհուրդը միշտ էլ ինձ հաջողություն են բերել իր խորհուրդները։ Իմ պարագայում էլ այդպես։ Մեծերին պետք է լսել այն ամենայնիվ։ Դուք միշտ դժգոհ կամ միշտ չառհասարակ կամ դժգոհ եք։ Փորձում ենք չդժգոհել, որովհետև նորից եմ ասում, այն ամեն ինչ բացասականը երևույթներ են եւ բնականաբար բացասական են անդրադառնում մեր կյանքի վրա։ Դրա համար հնարավոր չէ դժգոհել, անընդհատ, եթե կա խնդիր, պետք է լուծել։ Դժգոհելու փոխարեն պետքա գտնել ելք դուրս գալու այդ իրավիճակից, որովհետև դժգոհելով դու հարցը չես լուծում։ Անիմաստ ժամանակ ես կորցնում, անիմաստ նյարդեր։ Դրա համար ճիշտ է, որ ասեմ, բացարձակ չենք դժգոհում, չէ, բայց աշխատում ենք ինքներս լուծել ցանկացած Այն հարց։ ինչ մեզանից է կախված, դրա մասին է խոսքը։ Կան իրավիճակներ, որ մեզանից կախված չեն։ Օրինակ, երկրի իրավիճակը, մեզանից ստեղծված իրավիճակը, մեզնից կախված չեն։ Դրա համար, եթե մեզանից կախված է, փորձում ենք Ամեն ինչ անում եք։ ամեն ինչ անում ենք, որպեսզի գոհ լինենք։ Որն է կարևոր, սիրել թե սիրված լինել։ Երկուսն էլ կարևոր է։ Միանշանակ երկուսը։ Եվ երջանիկ լինել, բայց սիրված չլինել կամ հակառակը։ Լիակատար երջանիկ լինելու համար պետքա եւ սիրվել, եւ սիրել։ Սիրել եւ սեր Եվ չստանալ, տալ եւ ստանալ։ երջանկություն չի բերի եւ հակառակը։ Այո, միանշանակ։ Ընդհանրապես դուք միշտ եք իրար ասում ճշմարտություն։ Նորից փորձում ենք ազնիվ լինել, ընդհանրապես կյանքում, բայց ինչպես Պարուր Սևակի բանաստեղծություններից մեկում է ասվում, սուտ կա, որ ճիշտ արժե։ Այսինքն փոքրիկ ստեր կարող են լինել մեր կյանքում եւ եկեք այսպես իդեալական Բրջացնելու համար։ Ջացնելու համար ոչ թե ստել, այլ չասել ճշմարտությունը։ չձևանանք, էլի որպես իդեալական մարդիկ ենք,
չխափենք ինքներս մեզ, որ իդեալական ենք, բոլորս էլ այդպես լինում է, եւ ստում են եւ խափում են, բայց փորձում են չխափել, խափել եւ ստել մի քիչ տարբեր են։ Իհարկե։ Այո։ Երբևէ զղջացել եք մի բանի համար, որ չեք արել կամ լռել եք։ Եղել է, որ զղջացել եմ, բայց կյանքը ցույց է տվել, որ ոչ թե պետք է զղջալ, այլ պետք է հետևություն անել այդ եղածից եւ այսուհետ ապրել այնպես, որ այդ ինչի համար զղջացել ես դաս դառնա, քեզ համար չկրկնվի, հա, փորձում են չզղջալ, որովհետև հենց այնպես ոչինչ չի կատարում։ Եթե դու զղջացել ես այդ բանի համար, ուրեմն սխալ ես արել, իսկ սխալից կարելի է հետևություն անել եւ ուղղել սխալդ, որպեսզի Այսինքն, չկրկնվի։ այո, լինում են դեպքեր, երբ որ ինչ որ բան անելուց հետո փոշմանում ես, զղջում Այսինքն մի ես։ ճշմարտություն, որ ավելի լավ է անելուց հետո զղջաս, քան չանես այդ բան ու հետո։ Միշտ պետք է, հա, Կա նաև այդպիսի ճշմարտություն։ որովհետև եթե ասենք ինչ այդ բանը դու չանես, դու չես էլ իմանա, դու կարող ես դա, թե չես կարող։ Դասեր ես քաղում փաստորեն։ Այո։ Հետաքրքիր է, ձեզ համար կա աշխարհում իդեալական բան։ Նայած ինչ աչքերով ես նայում, եթե մարդը լցված է չարությամբ, միանշանակ չի կարող նրա աչքերում լինի իդեալական բան։ Նրա շուրջը ամեն ինչ կլինի ոչ իդեալական, մռայլ, այո։ Բայց եթե աշխարհին դու նայում ես այլ աչքերով, իհարկե իդեալական բաներ կարող ես տեսնել, եթե դու բարի ես, եթե դու կիրթ ես, եթե դու գրագետ ես, դու Նախանձություն չկա մեջդ։ Այո, ամեն ինչ քո մեջ խաղաղ է, դու կարող ես տեսնել գեղեցիկը, լավը, բարին եւ այդ ամենը կարելի է համարել իդեալական։ Լիլիթ, ինչ ես կարծում, չխոսենք մասնագիտությունից, իրենց հաջողություններից, ինչպես հասակ հաջողությունների։ Ավարտել եմ Արցախի պետական համալսարանի լեզվագրական բաժինը, բայց ժամանակին աշխատել եմ նաև Արցախի պետական համալսարանում, բայց տարիներ հետո կրկին նարայի միջնորդությամբ փոխվեց իմ տեսակետը կյանքի նկատմամբ, այսինքն այն աչքերով, որ ես նայում էի կյանքին, սկսեցի այլ աչքերով նայել եւ այլ կերպ մտածել։ Իսկ մասնագիտությունը օգնեց նաև նախասիրության հարցում։ Օգնեց ինչ որտեղ, հա, որովհետեւ մեր աշխատանքում այստեղ նույնպես շփում մարդկանց հետ անընդհատ տարբեր տարիքի, տարբեր հասակի, հա, մարդիկ, տարբեր մակարդակի մարդիկ ու այդ մարդկանց հետ պետք է կարողանաս ճիշտ շփվել, որպեսզի հաջողություն ունենաս։ Դրա համար ինձ այո օգնեց իմ մասնագիտությունը։ Ես ավարտել եմ Սայաթնովայի անվան երաժշտական ուսումնարանի վոկալ բաժինը եւ իհարկե սիրելով եմ ես սովորել իմ մասնագիտությունը, քանի որ այն փոքրուց է եկել երգը, հենց պատերազմական տարիներից, որ մի խոսքով նկուղում երգում ենք, ավարտել եմ, աշխատել եմ թիվ 6 հիմնական դպրոցում որպես երաժշտության ուսուցչուհի, 13 տարի աշխատել եմ այդ մասնագիտությամբ, բայց էլի կյանքի բերումով այնպես ստացվեց, այսինքն կյանքը ստիպեց, որ ես մտածեմ այլ հնարավորություններ փնտրելու ավելի եկամտաբեր, ինչու՞ չէ ավելի ազատ գրաֆիկով եւ չի կարող ասենք ինչ որ բան մարդ ցանկանա, շատ ուժեղ ցանկանա եւ հնարավոր միջոցներ չձեռնարկի, հնարավոր միջոցները ինքնին են գալիս եւ արդեն փաստորեն դու քո երազածը, դու քո փնտրածը գտնում ես։ Աղջիկներ, ունեք տարօրինակ սովորություն։ Պահի տակ այսպես մտածեցի եւ ինչ եկավ անկեղծ, որ պետք է պատասխանեմ, դա այն է, որ շատ հաճախակի թեյս կիսատ եմ թողնում։ Շատ հաճախակի, չգիտեմ ինչ։ Դա սովորություն։ Սովորություն։ Բայց միշտ առաջի բաժակը, թե գուցե երկրորդ, երրորդ բաժակ։ Առաջինից։ Ուրեմն ես պահի տակ հիշեցի, այսպես որ ես ընդհանուր ինչ որ բան կորցնելու սովորություն ունեմ, ցանկացած իր ես անընդհատ կորցնում եմ, բայց նաև ամենահետաքրքիրն է, որ հետո գտնում եմ։ Աղջիկներ, եթե հայտնվեք անելանելի վիճակում, հետաքրքիր առաջին ում կզանգեք։ Պահը կթելադրի։ Պահին կորոշեք։ Այդ պահին կորոշի։ Նայած ինչ իրավիճակում ես հայտնվում։ Սովորաբար նման իրավիճակներում երկու մարդու եմ ես զանգում, ամուսնուս եւ նարային։ Ասենք եղել է, որ մնացել եմ վերելակում։ Նման դեպքերում, հա,
դրա համար իրոք պահն է թելադրում այդ պահին, թե ում զանգես, ինչ իրավիճակում ես հայտնվել։ Մեր ժամանակի ձեր հերոսը։ Մեր ժամանակների եւ առհասարակ բոլոր ժամանակների հերոսը այն մարդն է, ում արարքից բխում է կյանքի արժևորումներ։ Այսինքն հերոս կարող են լինել ոչ միայն զինվոր եւ զորավար, այլ նաեւ հավաքարարից մինչեւ երկրի ղեկավար։ Այո, նույն հավաքարարը հնարավոր է, որ նա հերոսություն կատարի ինչ որ զոհողությունների գնալով համաճարակից որպեսի հասարակությանը փրկի։ Այո, դա կարող է լինել օդաչու, դա կարող է լինել հովիվ, Այո։ այսինքն հերոսը կյանքը իմաստավորողն է։ Ես կնշեի, որ այս պահի դրությամբ ինձ համար հերոս հանդիսանում են Արցախը եւ արցախցին, ով ապրում, շարունակում է ապրել, ստեղծել, արարել իր հայրենի հողում։ Այսինքն ինչպես զորավարն է, ինչպես զինվորն է պատերազմի դաշտում իրեն դրսևորում, նույնպես երկրի ղեկավարը, որպեսի հերոս կոչվի, պետք է արհավիրքներից զերծ պահի իր ժողովրդին։ Այդ դեպքում պետք է հերոս կոչել նման մարդուն։ Այո, աղջիկներ, մեր հաղորդման մեջ կա նման մի ավանդույթ, երբ մեր հյուրերը, քույրերը հարց են ուղղում մեր հաջորդ հյուրերին։ Եվ կուզենայինք լսել այս պահին ձեր հարցը։ Տեսնում եք արդյոք հեռանկար Արցախում։ Անկեղծ ասած, Անկեղծ ասած, այս ամենից ես օգնել եմ Ուրախ եմ, որ ձեր հաղորդման հյուրն եմ։ ում եք սիրում, Երեխաներիս մորս ումից եք դժգոհ, ոչ մեկից ոչ մեկից։ երբ զայրանում եք, Լռում եմ, գոռում եմ, երբ զարմանում եք, լռում եմ։ զարմանքս եմ արտահայտում։ դեռ որ երբեք չեք խաղա, Երկերասանի մարդու Դժգոհ մարդու, հիասթափվում եւ հուսահատվում եք, երբ որ ինձ խաբում են, դավաճանում են։ հավատում եք, Աստծուն, ֆոբիաներ, ավիաֆոբիա, օծ, արտասվում եք երբ, երբ ցավ եմ զգում, երբ ցավ եմ պատճառում, կյանքն առած սոցիալական ցանցերի, անհետաքրքիր, սահմանափակ հնարավորություններով։ ինչ չեք ուտի երբեք որքան էլ քաղցած լինեք, Որ քաղցած լինեմ, ամեն ինչ էլ կուտեմ։ ամեն ինչ էլ կուտեմ։ դեպրեսիան հաղթահարելու լավագույն միջոցը, շոփինգ, կարաոկե, շոկոլադ, Սպորտ, Շոկոլադ, ռևածակ թե մայրամուտ, արևածագ։ արևածագ։ Այսքանը բարեկամներ Գասպարյան քույրերի հյուրերը Ավանեսյան քույրերն էին։ Թող Աստված մեզ բոլորիս խաղաղություն ու էլի խաղաղություն պարգևի։ Ու մեզանից յուրաքանչյուրը թող ապրի, ստեղծագործի ու արարի իր երկրում, իր տանը, ու միշտ հարազատները լինեն իրար կողքի, իրարից անբաժան։ Այսքանը կհանդիպենք։